Ադրբեջանական և թուրքական լրատվականները տեղեկացնում են այն մասին, որ այժմ Ալիևը գրում է իր հրաժարականի տեքստը։ Նա Հայաստանից օրինակ է վերցրել և որոշել է, որ ինքն էլ պետք է հրաժարական տա ու հեռանա։ Ադրբեջանցի լրագրողները շեշտում են երկու հանգամանք. Առաջին հերթին կասկածի տակ է դրվում ամբողջ աշխարհում և Ադրբեջանում, որ Ալիևը ունի հեղինակություն ադրբեջանցիների մոտ, և այս հաղթանակից հետո նրա վարկանիշը էլ ավելի է ընկել, և Ալիևը ցանկանում է իրականացնել ընտրություններ նոր, և այդ ընտրություններում ընտրվի և ապացուցի ամբողջ աշխարհին, որ ինքն ունի հեղինակություն, որպեսզի ամբողջ աշխարհը իրեն տեսնի որպես լեգիտիմ ղեկավար, ինչա այսօր իրենք չեն տեսնում, և բերում են երկրորդ վարկածը, որ Էրդողանը հրավարել է Ալիևին այլևս լքել այդ պաշտոնը, և Էրդողանի հրամանով Ադրբեջանը ղեկավարելու են նորերը, նոր դեմքեր, ավելի թուրքամետ դեմքեր, և Ադրբեջանի նախագահը որոշված է, որ լինի թուրքամետ ադրբեջանցի, բայց մնացած ղեկավար կազմը պետքա լինեն Անկարայից բերված թուրքեր, որոնք պետքա ղեկավարեն ամբողջ Ադրբեջանը, և սա տանում է նրան, որ Ադրբեջանը դառնա Թուրքիայի տարածք, թուրքական երկիր։ Իհարկե հիմա էլ է այդպես, որևէ տարբերություն չկա, իսկ տարբերությունը նրանում է, որ հիմա Ադրբեջանի նախագահ Ալիևը չի կարող ստորագրել մի փաստաթուղթ, որով Ադրբեջանը դա կմիանա Թուրքիային և կդառնան մեկ պետություն։ Էրդողանի և Ալիևի պայմանավորվածությունը այնտեղ է, որ Ալիևը իր շարը քաշումա գնումա, իր թալանածը վերաունում գնումա Ադրբեջանից դուրս վայելելու և ապրելու։ Էրդողանը Ադրբեջանի հարցերը լուծումա, բերումա ինչ որ նոր մեկի, և ջարդվումա ամեն ինչ այդ նոր մեկի գլխին։ Ադրբեջանը միացնում են Թուրքիային, և Թուրքիան դառնում է Ադրբեջան, Ադրբեջանը դառնում է Թուրքիա։ Էսա ուզում Էրդողանը իրականացնի, և այս ամեն ինչը փաստումա այն, որ Էրդողանը ինչու պետքա Ադրբեջանի համար վիզ դներ, Ղարաբաղը հաղթեր։ Այդ ճանապարհը այո լյուս է, բայց այդ ճանապարհը հերիք չէ։ Էրդողանը միշտ էլ ասել է, որ Ադրբեջանը դա իրենց տարածքն է, և իրենք իրենց տարածքներին հասնելու են։ Ասել է, որ Հայաստանն է խանգարողը, որ իրենք դառնան մեկ պետություն։ Հայաստանը հիմա խանգարող չէ, կա պայմանագիր, որով պետքա Ադրբեջանին տրվի այդ ճանապարհը, և փաստացի Ադրբեջանը և Թուրքիան ունենում են ցամաքային սահման, միանում են իրար և դառնալու են մեկ թուրքական պետություն, մեկ ամբողջ Թուրքիա։ Ադրբեջանը ներգրավվելու է որպես Թուրքիա կազմ, Ալիևը գնալու է, գալու են նորեր ու իրականացնեն այդ բոլոր գործընթացները, բայց իրականում այս ամեն ինչը պետքա ջարդվի Ալիևի գլխին։ Մինչև այսօր շատ քիչ ադրբեջանցիներ են հասկացել այս ծրագիրը, բայց ովքեր էլ որ հասկանում են, թույլ չեն կարող տալ դա Ալիևին։ Ինչպես օրինակ տեսեք, Եվրոպան այսօր շատ քիչ բան է դատապարտում Ադրբեջանում, բայց շատ բաներ կան իրականում դատապարտելի։ Այս ամեն ինչի հովանավորը Ադրբեջանն է և Թուրքիան։ Նրանք գնել են Եվրոպայում բոլորին, քանի որ այսօր Եվրոպան ունի շատ խոսելու բաներ, բայց շատ քիչ է խոսում կամ ընդհանրապես չի խոսում երկան խոսելու բաներ, օրինակ այդ այգու մասին որևէ եվրոպական կառույց խոսեց, եվրոպական երկիր խոսեց, բացի Ֆրանսիայից, եկե ոչ, բայց Հայաստանում մեկ բան եղավ ու խոսեցին, բոլորը խոսեցին, ԱՄՆ-ից հետ խոսեցին, երբ Օնիկ Գասպարյանը գլխավոր շտաբի անունից հայտարարություն տարածեց, որ պահանջում են հրաժարականը, դա ընդունեցին որպես ռազմական հեղաշրջման փորձ ու դատապարտեցին այդ ամեն ինչը, ցույց տալով, որ իրենք նոր իշխանություն, այդ կերպ եկած իշխանություն չեն ընդունելու, Եվրոպայի համար դա անընդունելի է։ Փաստորեն Հայաստանի ներքին քաղաքական կյանքը, ինչքան էլ դա լինի տհաճ, ինչքան էլ Օնիկ Գասպարյանի արածին անդրադառնալ, իրենց հետաքրքիր է այդ ամեն ինչը, բայց իրենց հետաքրքիր չի, որ Ադրբեջանի նախագահ այգի է բացում հայ դիերի մանեկեններով, բայց իրենց համար Ալիևը ընդունելի նախագահ է։ Էդ ինչպես ստացվեց, ինչպես ստացվեց, որ այդ ոճրագործ, այդ ահաբեկիչը, երբ հաստատ ինքը ամեն ինչ անում է, որ երևա ահաբեկիչ իր իրական դեմքը բացահայտի աշխարհով մեկ, դատապարտումների չի ենթարկվում Եվրոպայի կողմից։ Այս ամեն ինչը ապացուցում է, որ Բունդեսթագի պատգամավորներից դեռևս շատերը կան, որ ծախված են, բայց չեն բռնվել, բայց շուտով բռնվելու են իրականում։ Ամեն ինչ այսպես չի մնալու, Ադրբեջանը կործանվելու է իր ղեկավարների ձեռքով, Էրդողանը և Ալիևն են կործանելու Ադրբեջանը։ Ադրբեջանում կա երկու մտածող խմբեր, մտնել Թուրքիայի կազմ ու չմտնել Թուրքիայի կազմ։ Բախումներ են լինելու, և սկսվի ազգամիչյան պատերազմ, և այդ ազգամիչյան պատերազմը իհարկե տանելու է նրան, որ առաջին հերթին Ալիևի գլուխը ուտեն, հետո էլ Ադրբեջանի գլուխը ուտեն։ Հայաստանն էլ որպես Ադրբեջանից օրինակ վերցնող երկիր կարող է այդ պահը օգտագործել և հարձակում գործել մեր տարածքները հետ բերելու նպատակով։ Ադրբեջանում իրար կուտեն, մենք էլ մեջքից կխփենք, էսա։ Ինչը արեց Ադրբեջանը, այսօր Ադրբեջանը շատ ոչ
օրջագործություններ իրականացրեց պատերազմում, որևէ երկիր քննադատել է Ադրբեջանի, որևէ սանկցիա իրագործել են Ադրբեջանի դեմ, բացի 1-2-ից ինչ արել է Եվրոպան, ինչ արել է ԱՄՆ-ն, բայց դրանք լուրջ բաներ չեն, աղթողին չեն քննադատում, ասել է Ալիևը եւ փաստացի ինքը ճիշտ է, դրա համար մենք էլ ունենք հնարավորություն աղթել ինչպես կամենանք, ինչպես ուզենք ու վերջում արժանանանք միայն ծափահարությունների։ Սենսացիոն բացահայտում է տեղի ունեցել։ Եվ այսպես ինչու չեն վերադարձվում գերիները, դուք հենց հիմա կիմանաք, սիրելի հայ ժողովուրդ։ Այսօր Ադրբեջանը ունի մեկ հորացավ, այսպես կոչված, որը նոր հասունացավ։ Փաստորեն Ռուսաստանի Դաշնությունը ցանկանում է Ադրբեջանին մտցնի ԵԱՏՄ-ի կազ, այն երբեք տեղի չի կարող ունենալ, եթե ԵԱՏՄ կազմից որևէ երկիր դեմ լինի Ադրբեջանի անդամակցությանը այդ կազմին։ Իհարկե Հայաստանը բնականաբար պետքա դեմ լիներ, սա գիտեն Ռուսաստանն էլ Ադրբեջանն էլ։ Հայաստանը կարող է իր որոշումը փոխել ըստ Ռուսաստանի եւ Ադրբեջանի, եթե սեղանին դրվի գերիների հարցի արագ լուծումը, Հայաստանն էլ պետքա դրա փոխարեն թույլ տա, որ Ադրբեջանը մտնի ԵԱՏՄ կազմը։ Ադրբեջանը որ մտավ այդ կազ, ուրեմն հաշվի առեք, որ վերջնականապես լուծվեց այն խնդիրը, որ Ադրբեջանը պետքա ստանա միջանցք Հայաստանով, այդ միջանցքը միանշան արդեն Ադրբեջանը կստանա որպես ԵԱՏՄ անդամ երկիր, որպես արդեն համագործակցող երկիր Հայաստանի հետ, եւ ԵԱՏՄ անդամ բոլոր երկրներում Ադրբեջանը այնպես է անելու, որ հայկական ապրանքները այլևս դուրս մնան այդ երկրներից, ինքը իր ապրանքը մտցնի, սա Ադրբեջանի ուզածը, Հայաստանին հաղթել նաեւ ԵԱՏՄ կազմում։ Ադրբեջանը նաեւ ուզում է մտի ՀԱՊ, Ադրբեջանը ամեն տեղ է ուզում մտնի, եւ ռուսն էլ աջակցում է, ռուս ասում է՝ արի տեղավորվի, մենք էլ քեզ ինչ շահեր ունենք, Հայաստանին էլ կհամոզենք, Հայաստանը մերն է։ Էս է փաստորեն ստացվում։ Ինչու գնաց Մուրադովը Ադրբեջան հետ եկավ դատարկ, բանակցություններ են, Մուրադովը միշտ Երևան էլ է գալիս, Բաքու էլ է գնում եւ այլն, պետք չի տարածել տեղեկություն, թե այս անգամ գերիներ պետքա վերադարձնի։ Մուրադովը այդքան գնում է Բաքու, այդքան գալիս է Երևան ու ոչ մի տեղաշարժ գերիների հարցով չի լինում։ Ո՞վ է պատասխանատու սրան։ Ասում են Հայաստանի իշխանություններն են պատասխանատու։ Սրա միակ պատասխանատուն դա Ադրբեջանի նախագահն է, որը սպասում է իր ականջները միջև չձգեն, ոչ մի բան չի անի։ Այդ որ Ռուսաստանի Դաշնությունը Ադրբեջանի նախագահի ականջը ձգեր, Ալիևը շարունակելու էր գերի պահել, իհարկե ոչ պայմանավորվածություն կա, որ ոչ մի գերի միտուր միջև Հայաստան համաձայնություն չտա, որ դու մտնես ԵԱՏՄ թիմ։ Սա քաղաքականություն է, Ադրբեջանը Հայաստանից դեռևս շատ բան է ուզելու, եւ Ռուսաստանը որպես այդպեսին կատարում Ադրբեջանի բոլոր քմահաճույքները։ Այդ ինչպես տարած, որ 100 տարի առաջ Կարսը, Նախիջևանը մնացած բոլոր տարածքները պետք է անցնեին թուրքերին, ադրբեջանցներին եւ այլն։